Վերջինորեն սպատումի քաղաքում տարածվել են տեղեկատվություններ տարբեր մարտաշատ վայրերում ականապատման մասին։ Այդ ուղղությամբ ակտիվ գործունեություններ են կատարում հատուկ ծառայության աշխատակիցները։ Կեղծ տեղեկատվությունները սկզբից Բաթումի օդանավակայանում ական տեղադրելու մասին են եղել, որտեղ սապյորների աշխատանքներից հետո չի հայտնաբերվել պայթուցիկ սարք։ Այնուհետև դեկտեմբերի 21-ին նման տեղեկատվություն է տարածվել Բաթումի մեծ առևտրի կենտրոններում պայթուցիկ սարքի տեղադրման մասին, որի հայտնաբերելու արդյունքները ևս եղել են բացասական։ Տեղահանվել են տեղում գտնվող բոլոր անձիկ։ Վրաստանի ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները դեկտեմբերի 22-ին հայտարարել են, ականապատման մասին տեղեկատվությունը տարածվել է արտասահմանից։ Այդ ուղղությամբ շարունակվում են համապատասխան աշխատանքներ հատուկ ծառայությունների կողմից։